Բարի օր, հայեր ջան։ Այսօր կարճ մի թեմայից կուզեմ խոսեմ, մեր գերիների, հա, գերի ընկած տղերքի եւ մեր անհետ կորած տղերքի մասին, որ միշտ խուսափում եմ արծարծել, որպեսզի չստացվի, որ այդ հարցը որևէ մեկը ինչ որ ձև օգտագործում է։ Բայց երեկ ես տեսա, ուրեմն, ծնողներից մի քանիսի հետ արված պրոֆեսիոնալ տեսաձայնագրություն, պրոֆեսիոնալ, որտեվ տեսա, որ աշխատել էին այդ, ուրեմն, վիդեոյի վրա, եւ ես մի քանի հարց ունեմ, ուրեմն, տալու ընդհանուր հայությանը։ Հարցերից մեկը նա է, թե ես տեսա, որ ծնողները հիմնականում մեղադրում էին ընդդիմադիր դաշտին, տեսա, որ ասում էին, թե ինչու են մարդիկ երաժշտություն լսում, ինչու են այնտեղ հավաքվել, ինչու են հաց ուտում ընդհանրապես, եւ այլն, եւ այլն։ Այնպես չի, որ ես, ասենք, այդ վրանային ճամբարի կողմնակիցներից եմ եւ մտածում եմ, որ դա է ճանապարհը այսօրվա իշխանություններից ձերբազատվելու, բայց ես նաև ասել եմ, որ ամեն ինչ, ամեն, բոլոր պայքարի ձևերը, որ օգտագործվելու է այդ ապիկար թշնամի իշխանություններից ձերբազատվելու, ես մասնակցելու եմ։ Հիմա բացատրեմ տարբերությունը, թե ինչպես եմ ես մտածում։ Եթե որոշ ծնողներ մտածում են, քանի որ իրենք զավակ են կորցրել եւ դրա համար նրանց ցավը մենք չենք հասկանում, ես կասեի, որ համենայն դեպս իմ պարագայում նրանք սխալվում են, որովհետեւ ես միշտ ասել եմ ու կասեմ, իմ ժպիտը գողացողը պիտի պատասխան տա, որովհետեւ այո, իմ ժպիտն էլ են գողացել։ Այո, ես հարազատ զավակից չեմ կորցրել, շատ հարազատ մարդիկ կորցրեցի, բայց հարազատ զավակից չեմ կորցրել, որովհետեւ նա դեռ այն տարիքում չէր, որ պատերազմ լիներ, չնայած իմ կողքին էր, ուրեմն, Արցախում էլի ոչ պակաս վտանգավոր հատվածում։ Ասեմ ձեզ, հարց տվեք այն մարդուն, որին շատ հաճախ դուք հանդիպում եք, որը որ իմ կարծիքով հենց մեղավոր է այն ամենի, ինչի մասին դուք պատմում եք, սիրելի ծնողներ։ Հենց այն բանի համար, որ ձեր երեխաները կորած են, հենց այն բանի համար, որ ձեր երեխաները գերի են ընկել, հենց այն բանի համար, որ ձեր երեխաները հայտնվեցին այն իրավիճակում, որտեղ սպանվեցին եւ գերի ընկան։ Հարց տվեք։ Պարոն, էս աթոռին, բանով, սուպեր կլեով կպած խեղկատակ։ Երբ որ դու գնում ես ստորագրել կապիտուլյացիան, ինչու պայմաններ չդրեցիր։ Այ անգրագետ, այ անսիրտ, այ աննորմալ։ Դու ոնց էիր պատկերացնում 3 օրում դատարկել շրջանները, որտեղ թուրքը նույնիսկ ոտք չէր կարողացել դնել։ Ինչպես էիր պատկերացնում, որ 3 օրում կարող է մարդիկ թողնեն, կարողանան հանգիստ հեռանալ եւ այդ ամբողջ փախստականների հարցը ոնց էիր պատկերացնում, ոնց է լուծվելու, եւ դեռ մի կողմ դնենք, որ այնտեղ մեր տղեքին, այն հենց այն հատվածը, որ կտրել են ժուռնալիստները, դրել են, որ ես հուզվում եմ, որ ես նույնիսկ թուրքերն են հիմա օգտագործում, դրեք ամբողջ հատվածը, նայեք, տեսեք հենց ինչի համար եմ ես հուզվում եւ ինչի համար է 53 տարեկան մարդը սկսում երեխայի պես լացել։ Հենց այն բանի համար, հենց այն բառերից հետո, երբ որ ասում եմ, բա մեր երեխեքին ուր ենք թողում։ Բա մեր երեխեքին, այն երեխեքին, ովքեր ում դիակները որ դեռ գտնվում էին մարտի դաշտում, ովքեր դեռ հնարավոր է ողջ եւ առողջ անտառներում են, հենց այդ տեղ եմ ես հուզվում, հենց իրենց մասին է խոսքը, երբ որ ես սկսում եմ արտասվել։ Իսկ դուք, իսկ դուք հարցրել եք այդ պարոնին, պարոն, ինչի այդ հարցերը չլուծած, այն հողերը, որ չէր հանձնվել, հանձնեցիր։ Պարոն, ինչու տվեցիր առանց մեր երեխեքին հետ ստանալու։ Ո՞վ է ասում, որ նրանք պետքա դնեին այդ 3 օրում չտաս վերջ, այդ 25 հազար հոգուն սպանում են։ Դա սուտ է, սարսափելի մեծ սուտ է, որը ես համոզված եմ, որ Պուտինը եւ նույնիսկ Ալիևը վաղը մյուս օրը կասեն, որ նա չի էլ ասել, որ ես 3 օրում համաձայն չեմ, ասենք, ամբողջ Շահումյանի շրջանը, Մարտակերտը եւ այլն եւ այլն հանձնելու։ Մենք իրան ասել ենք, դե 3 օրում դատարկ ես, ինքն էլ ասել է, հա, բերեք ստորագրեմ, բերեք ստորագրեմ, որտեւ իր նպատակն ա եղել այդ ստորագրությունը։ Ինչու նա հարց չի բարձրացրել, որ այո, եթե նույնիսկ պետք է հանձնեմ, 20 տարի, 30 տարի մարդիկ տեղափոխվել են այդտեղ։ Առնվազն 1, 2, 3 ամիս ուրեմն մինիմում կպահանջվի, որ այս մարդկանց մենք կարողանանք հետ տանել եւ ուրեմն Հայաստանի որևէ մի այլ շրջանում տեղավորել։ Հո ամեն մեկը իմ նման տուն տեղ չուներ։ Ես ունեմ իմ տուն տեղը Երևանում, իմ մասին չի խոսքը։ Իմ կորցածի մասին ընդհանրապես չեմ խոսում, իմ կորցածը իմ հայրենիքն է, մնացած ուրեմն մատերիալն ինձ չի հետաքրքրում, բայց այնտեղ մարդիկ կային, որ ամբողջ տուն, տեղ, ամեն ինչ թողել են, եկել են, իսկ դուք թողեցիք ձեր երեխաներին, դուք թողեցիք ձեր երեխաներին, որ չգնացիք այս ապիկարի վզից բռնեք, ասեք, որ այ անասուն, այն երկու թուրքի լամուկին, որ փրկեցիր Շուշիի բերդից հանեցիր, որ նրանց ամբողջ հույսը, նրանք այն զինվորների մասին չէին էլ մտածում մի երկու-երեք հոգի, որ մեր մոտ կար։ Նրանց ուշք ու միտքը աշխարհով մեկ մեզ խայտառակել են երկու մարդասպան, երեխասպան։ Բա այդ երեխաների սպանողներին հետ տալը։ Բա այդ երեխեքի ծնողները ճիշտ է, նրանք համաձայնվեցին։ Ձեր երեխաների համար համաձայնվեցին։ Բայց այդ ամեն ինչը կարելի է ճիշտ անել։ Կարելի է ասել, որ մեզ հարկավոր է 6 ամիս։ Տաքերը ընկնեն, ճանապարհները բացվեն եւ այլն, որպեսզի մենք այդ տարածքները, որտեղ թուրքը դեռ չէր մտել եւ չէր էլ կարա մտնել, այդ հեքիաթները թող գնա իրա գյորբագյոր ցեղին պատմի։ Իրա գյորբագյոր ցեղին թող գնա պատմի այդ հեքիաթները, որ եթե չտար թուրքը վաղը մտնելու էր Քարվաճառ, առը քեզի կմտներ Քարվաճառ։ Քարվաճառը տղերքն հենց էին պահում, որ եթե թուրքը չէ, թուրքը իրա մոնղոլ աղբերին էլ բերել չէր կարա մտներ։ Նույնը խոսանք Մարտակերտի, մյուս գյուղերի եւ այլի եւ այլի մասին։ Թուրքն էլ էր, ադրբեջանցին էլ էր արդեն սպառվում։ Երկինքն էլ էր արդեն շատ քիչ էր վերևից։ Հանձնվեցին, տրվեցին այն ժամանակ, երբ որ արդեն հնարավորությունը կար, այո, ռևանշի։ Հենց ռևանշից մեզ զրկեցին։ Հենց դրա համար էս դավաճան շուն շան որդի սրիկա թուլեն, շան ծիծ կերած թուլեն, հենց դրա համար ափալ-թափալ իրա լեզվով ասած, իրա հարազատ լեզվով ասած, հենց դրա համար ափալ-թափալ ստորագրեց 3 օրում, 4 օրում, որ իր լափած վերսած 30 արծաթի դեմ իր խոսքը կատարի, հանկարծ հայերը ռևանշ չանեն։ Այ թե ինչի արեց։ Ու ձեր երեխեքին էլ ինքը այնտեղ թողեց։ Որտեւ պայման չդրեց, որ այո, կվերադարձնես բոլոր մեր զոհերին, բոլոր մեր գերիներին, այդ ժամանակ կհանձնենք, եթե պետք է հանձնվեր, որին ես դեմ եմ։ Բայց երբ որ բոլորը կվերադառնան, այն ժամանակ մեր զորքերը ձեր ասած Զանգելանից կամ մեր ասած Կովսականից մի քիչ հետ կգան։ Երբ որ կհամոզվենք, որ կորած մարդ չունենք, էս կհանձնենք։ Երբ որ կհամոզվենք, այսինքն կանչել են, պայման պետք էր դներ։ Ոչ թե գնար ափալ-թափալ ստորագրել այն ինչ դեմ տվեցին, 3 օրվա մեջ ամբողջ Շահումյանի շրջանը ազատագրել։ Հələ լավ է, թուրքերը իրանք ֆայմեցին, 10 օր էլ ավելացրեցին։ Թուրքերը! Որտեւ վախեցան, որ կարող է այդ հայերը այդ շրջանում։ Նրանից հենց բարկացած, որ այս համբալի ծնունդը ընդամենը 3 օր է տվել մի ամբողջ շրջանի 30 տարի շրջանը շենացրած մարդկանց 3 օր ժամանակ էր տվել, 30 տարվա դիմաց 3 օր ժամանակ էր տվել ազատագրելու։ Հիմա եկել եք ասում եք, ցույց անելով խանգարում եք մեր տղեքին։ Ձեր տղեքին հատուկ չի բերել Նիկոլ Վովայի Փաշինյանը, հատուկ է թողել է իր թուրք թլպատ եղբայրների մոտ, որպեսզի դրանով մեզ խեղճացնի, կզացնի ու ամբողջ Հայաստանը հանձնի։ Տղերք, հարգելի ծնողներ, ձեր հետ եմ ես։ Նիկոլ Վովայի Փաշինյանը ձեր երեխեքին կանխամտածված թողել է պատանդ, որ մեզ այսենց խեղճացնի, որ մեր խղճի այդ մասին հանդասեն սեղմի, ցավացնի ու թուլացնի, որպեսզի չկարողանանք այդ դավաճանի դեմ պայքարենք։ Այսենց, որովհետև գիտի ձեր դեմ մենք խեղճանում ենք, որտեվ դուք զավակ եք կորցել։ Ինքն էլ դա օգտագործում է ու գնում է լավ էլ քեֆ անում, լավ էլ խորոված է լափում, լավ էլ կայֆավատ է դնում էքստազի տակ դրա թուլեքը։ Լավ էլ այդ մեն Մոսկվաներով, Ամերիկաներով ֆրֆռում են, կայֆեր են անում։ Տղեկ, այդ չտեսաք այդ կայֆերը, չտեսաք լեզուն միջև գետին հանած դրա թուլեքը եւ այլն, չեք տեսնում։ Այդ չեք տեսնում, գնացել եք այնտեղ երկու հատ ժինգալով հաց ուտող եք տեսել։ Երաժշտություն են դրել։ Ասելուց լսեցիք ինչ է, ես քանի անգամ գնացել եմ այնտեղ դրած է բանակի երգը, հայրենիք երգը, մյուս երգը, հենց այդ երգերը այո հենց նրա համար են, որպեսզի մեր մեջ այդ հայի ոգին չմեռնի, որ վաղը մյուս օր այ հենց ձեր երեխեքի, որի համար մինչև գետին խոնարհվում եմ բոլոր զոհերի ծնողների առաջ։ Նույնիսկ այն ծնողների, ում երեխաները փախնելուց են զոհվել, որտեվ դրանք երեխաներ են, որտեվ այնտեղ այն վիճակը, որ ստեղծվել է, որ այդ երեխեքը նահանջելուց, ես տեղեր գիտեմ, ես ինքս տեսել եմ, ես ինքս տեղյակ եմ որոշ բաների մասին, որտեղ երեխաները ստիպված փախնելուց ընկել են ծուղակը եւ ամբողջը ուրեմն վաշտերով վերացրել են այդ երեխեքին։ Այ ով որ այս սիտուացիան ստեղծել է։ Նենց որ սիրելի ծնողներ, դրա խաղին մասնակից մի եղեք։ Այդ կեղտոտ սատանեն, որ երեխեքին տարավ մորթեց, այդ կեղտոտ սատանեն, որ երեխեքին տարավ հանձնեց, այդ կեղտոտ սատանեն, որի թլպատ աղբեների հետ այդ երեխեքին դեռ հատուկ մտածված պատանդ է պահում, որ զանգում է իր թլպատ աղբոր, ասում է երեխեքին չտաս, մենակ դրանով եմ կարող սրանց պահեմ, երեխեքին էլ տվեցիր, վերջ, ինձ կհանեն, էլ քո պլաններս տե իրագործող չի լինի։ Նուժելի այդքան բանը դուք չեք տենում, ցուցարարները խանգարում են, որ երեխեքին բերեն։ Ցուցարարներին շանս տվեք գնանը, երբ որ ասում եք ինչի չեք գնում, ինչի չեք մասնակցում։ Ո՞վ է մասնակցում, ինքն է մասնակցում։ Ինքն է որևէ բան անում։ Այդ միլիոնավոր պարգևավճարներն ու ոստիկաններին փողերը որ բաժանում է։ Քանի միլիոնն է դրել այս գործի մեջ։ Հա, գիտեմ, մեղադրելու շատ բաներ կան։ Բոլոր կողմերում էլ, այս կողմում էլ, այն կողմում էլ լիքը սխալ քայլեր արվում է բան։ Բայց տղեկ, տենց միակողմանի որ անում եք, էդի սիրուն չի։ Էդի սիրուն չի, կոնկրետ ամենագլխավոր մեղավորի կողքը կանգնում եք, հում դմփ անում ու դուդակ համարում եք, ասում եք դա երթ էր ընդամենը, կեցցեն մեր զոհերը, հա, ու դուք էլ հում բում դմփ կողքը։ Իբր թե մարտի 1-ի երթ էր անում, գնացել էր, ասինքն էդի մարտի 1-ի երթ էր, հա։ Մարտի 1-ին էլ է ինքը, հա, ինքը հա էլ երթ է անելու։ Մարտի 1-ին էլ է ինքը սպանել այդ մարդկանց։ Հիմա էլ է ինքը սպանել։ Ինքը ցնցում է, ինքը երբ պարադ է անում, հասկանում եք, դա իր պարադն է, որ այսքան էլ հայ սպանեցի։ Հիմա էլ նա ամեն ինչ անում է, որպեսզի քաղաքացիական լինի, որ մի հատ էլ մարտի 1 սարքի, որ մի հատ էլ ցմցմ դու անի։ Որտեւ նրա համար դա հաճույք է, նա ուրախանում է դրանից։ Քանի հայը հայի դեմ կարողանում է ինքը հանի կռվածնի, այնքան ինքը ցնցում է, այնքան ինքը գիշերը խմում է, կայֆավատ է ալնում։ Ուրախանում է այդ մարդը հայի արուն թափելուց։ Եվ ավելի շատ ուրախանում է, եւ հայն է հայի արուն թափում։ Եվ կարողանում է ձեր նման հայերին մյուս հայերի դեմ հանի, նրանց էլ ձեր դեմ հանի։ Երբ կարողանում է որդեկորույս ծնողներին շփոթեցնի եւ սլաքները իր գլխավոր մեղավոր մարդասպան հանցագործ իր անձի վրայից շուռ տա ինչ-որ ցուցարարների վրա։ Ու դուք էլ այդ կուտը ուտում եք, ես ձեր ցավը հասկանում եմ, այդ ցավի մեջ կարողանում է ձեզ բոլորացնի, բայց մի հատ հարց տվեք, այ փսլինգ, այ փնթի, այ դավաճան շուն շան որդի, մեր երեխեքին հետ չստացած, ինչի ամեն ինչ հանձնեցիր ու դեռ շարունակում ես հանձնել։ Այ թլպատ շուն։ Մի հատ այդ հարցը տվեք հաջորդ, դուք կարում եք իրա հետ, հանդիպում եք, հարցրեք աչքերին նայեք, ասեք, այդ որ մեզ համոզում ես, ուղարկում ես, գնում եմ ցուցարների։ Դու այդ թլպատ, այս շան ծիծ կերած թուրքի, դու ինչու երեխեքին հետ չբերած հանձնեցիր երկու թուրք մարդասպանին, հողերը, Զանգելանը, Քարվաճառը, Մարտակերտի մյուս շրջանները և ամեն ինչը, ինչի ամեն ինչ տվեցիր, մեզ թողեցիր այն վիճակում, որ մենք էլ թուրքի հետ խոսալու տեղ չունենք, ինչու՞։ Ինչու՞ չգնացիր, չկանգնացիր Մոսկվա խեղճի նման, հարիֆի նման, ոչխարի նման, խոսացիր, ասեցիր, որ գնում եմ մի հատ գերիների հարցով, վերջում էլ մի հարց էիր փաստորեն գնացել լուծելու, վերջում էլ ասացիր, այդ հարցը չկարողացա լուծեմ ու եկար։ Դրան հարցեր չունեք, տղեկ, եկել եք ցուցարարներին եք հարցեր տալիս, այդ ոչխար, այդ ամուլ, այդ անմեղ սունակին հարց չունեք, եկել եք ցուցարարներին եք հարց տալիս։ Բա հարց տվեք, ասեք, բա ինչու հանձնեցիր, բա ինչու ես շարունակում հանձնել։ Երբ որ նրանք ասում են, որ չենք տալու, արա, ձեր երեխեքին չենք տալու, արա, ձեր դիակներն էլ հեսա փակենք, չենք տա, դրանք ցուցարարների հետ կապ ունեն։ Չեք վայմում, որ էսի զանգում ասում է, Քարդաշ, Մարտաշ, Բաջի, Մաջի եւ այլն, իրա թլպատ աղբերներին զանգում է, ասում է, Ալիև, ինքն ասա, չէ, կառուցողական, քելե կառուցողականությունը պայի, քելե մի հատ էլ հա, վաղը Ալիևն էլ է հայտարարելու, որ չեմ տալի, ասեմ ձեզ, զանգելու է, վերջում որ տենա շատ նեղնա, զանգելու է իր աղբորը, հարազատ, կրոնով, ամեն ինչով իր աղբորը, զանգելու ասելու է, Գեյդար ասելու, Գեյդար, գյորբագյոր, Իլհամ, դե Գեյդարը հերն է, ոչինչ, աղբորը կզանգի, Իլհամ, Իլհամ ջան, մի հատ էլ դու ասա, որ այս ցուցարարների պատճառով ա էլի, որ ինձ հանեն, вообще չես տալու։ Հասկանում եք նա ինչի այդ ամեն ինչը արեց։ Հենց դրա համար, որ դավաճան թուրք սրիկա ծախված շուն որդին հողերը հանձնող երեխեքին մատաղ անող, մեր գերիներին իրանց հանձնողը, վաղը ձեզ օգտագործի մեր դեմ, իմանալով հայի խիղճը, որ երբ որ խոսում են գերիներից, երբ որ խոսում են որդեկորույս ծնողներից, մեր սիրտը ցավում է։ Այո, ինչքան էլ դու իմ դեմ խոսաս, աղբերս, ինչքան էլ դու ասես, որ գիտես ինչ կա, դու բան, դու քո պատճառով իմ երեխեն, մեկ ա, երբ որ քեզ տենում է, իմ սիրտը ցավալու է, որտեւ դու որդի ես կորցրել։ Ոնց ուզում ալի, ուզում ես անձամբ իմ դեմ վաղը խոսաս, մեկ ա քեզ տենալուց իմ սիրտը ցավալու է, որտեւ ես այդ ցավը հասկանալու եմ։ Հասկանում ես։ Կհասկանաս, համոզված եմ հասկանում ես։ Հասկանում եմ, որ գիտես, որ նույնիսկ անկեղծ եմ այդ ասում։ Ես դա եմ մեզ խեղճ ասում, որտեւ ես հայ եմ։ Որտեւ երբ որ դու գալիս ես, թեկուզ իմ դեմ ես գալ, թեկուզ ուզում ես ինձ մի հատ ապտակ տաս, բան չէ, այն քո ցավը հասկանալով, ինչ որտեղ, եթե որևէ մեկին չեմ ների, նույնիսկ եթե մատը ծուռ պահի, բայց կարող է քեզ հետ էլ ներեմ, ասեմ, արա դե այս մարդը իր ամենան կորցրել է, ոնց էս մարդու ցավը, թող մի բան էլ սխալ անի, հասկանում ես։ Բայց տղեկ, իրոք այդ երեխեքի մասին եթե մտածում ենք, պիտի սրիկային էս անասունին, ով որ այդ երեխեքին հանձնել է, ում պատճառով այդ երեխեքին, դու կարծում ես Ադրբեջանին ձեռ ա տալիս այդ երեխեքին պատանդ պահելը, չէ, սրա համար են պահում, սա է խնդրել, որ պահում են։ Ես այդպես եմ կասկածում, որտեւ բանականությունը էդ ա թելադրում։ Նեսօր տղեկ, դրա խաղերը մի խաղացեք։ Մենք ձեր ցավը հասկանում ենք։ Մենք ձեր ցավը չենք կարա տանենք, որտեւ դա անտանելի ցավ է։ Զավակ կորցնելը, դրանից այն կողմ ցավ ես չեմ պատկերացնում։ Ոչ էլ հիմա ձևական լացելու եմ դրա նման։ Կոկորդիլոսի արցունքներ եմ թափելու։ Անպայման չի ձևեր թափեմ, որ հավատաք, որ այդ ցավը հասկացող մարդիկ կան։ Բայց այդ ցավը բուժվում է, երբ որ ով որ ձեզ այդ ցավը պատճառել է, գոնե պատասխան տա դրա համար։ Իսկ այդ ցավը ձեզ պատճառել է այդ մի հոգին, այն ցուցարարները չեն պատճառել։ Այն ցուցարարների մեջ լիքը լիքն են զավակ կորցրածներ, ձեր նման։ Լիքն են, մի քանիսին ես ձեմքով եմ ճանաչում։ Գալիս են, խոսում են, կիսվում ենք, դարդոտվում ենք իրար հետ։ Այո, ձեր նման ծնողներ են երեխա կորցրած, իրանց ինչ կասեք։ Իրանց ինչ եք ասում, տղերք։ Նենց որ տղեկ ջան, աղբոր նման, մի գնացեք դրա ջրեր, ինչ ձեզ խաբում ա, ոնց ա ձեզ համոզում, չգիտեմ, դուք վաղը հենց ձեր տղերքի շիրիմների առաջ վատ եք զգալու դրա համար, որովհետև օգտագործելով ձեր ցավը, ձեզ ուզում ա օգտագործի ձեր աղբերների իսկական սրտացավ մարդկանց դեմ։ Ես համոզված եմ այնտեղ երկու կողմը, ես գիտեմ դուք ինչ եք ասում, աթոռակռիվ ա եւ այլն, բայց այնտեղ գնացողները բոլորը աթոռակռիվ չեն։ Ով էլ կա, որ աթոռակռիվը կարա, չի կարա տես բան չլինի, որ այնտեղ չկան աթոռակռիվ անողներ։ Բայց այնտեղ լիքը, լիքը ձեր նման ցավացող մարդիկ են։ Ձեր երեխեքի համար իրոք մտածող մարդիկ են։ Մի դրեք օբշակ ու սաղին հավասարացրեք բանի, մի հատ սրիկա դավաճան շուն շան որդի ձեր երեխեքին սպանող, ձեր երեխեքին թուրքին հանձնողի հանձնարարությամբ։ Մի արեք, տղեկ, դուք վաղը ձեր տղեքի շիրիմների առաջ վատ կզգաք դրա համար, որտեվ այնտեղ ասում եմ, նորից կանգնած են տղեկ, որոնք պատրաստ են այսօր էլ նորից գնալ, նորից վերցնել զենքը ձեռը, թեկուզ գնալ փնտրել ու ազատել։ Այդ որ դուք ասում եք չեք գնում, չեք բանանում, բա ուր է, հեսա ինչ, ամեն մեկը չի կարա գնա։ Օրինակ ես չեմ կարա գնամ։ Անձնական խնդիր ունեն իմ հետ այդ մարդիկ, ես չեմ կարա գնամ։ Հերթական պատանդը կդառնամ, հերթական ինձ էլ կօգտագործի այս սրիկա շուն շան որդին, կասի, հա, մի հատ էլ նես պաշտպան դուրս կգա, կասի, էս կողմ, էն կողմ։ Ամեն մարդ չի կարող, ով կարող է գնում է։ Բոլորին չեն էլ թողելու այնտեղ։ Դուք էլ գիտեք այնտեղ ում են թողում, ում չեն թողում, ով ոնց է կարողանում օգնի, ինչով է կարող։ Մեկն էլ օգնում է նրանով, որ գլխավոր պատճառը այդ երեխեքի գերի ընկնելու եւ սպանվելու, ասում է այդ սրիկա դավաճանը, ով որ այդ ամեն ինչը արեց, այո, պետք է պատասխանատվության առաջ կանգնի։ Ինչի եք դուք դրանից վատ զգում։ Թող գա կանգնի, արդարացվի։ Թող հիմա իր պաշտոնը, դուք կարծում եք, որ հաջորդը ով եկավ պաշտոնի, ով ուզում է լինի։ Ինչ որ գերեների հարցում ինչ որ ուրիշ բան է լինելու, ով է ձեզ այդպես բան խաբել, ընդհակառակը։ Այդ մարդը խոսալու տեղ կունեն, այս սրիկան, որ գնացել է առանց մի պայման դնելու, էս էլ 2-3 անգամ գնում է, ինչ դեմենտալի դեմը ստորագրում է, դուք կարծում եք, այս սրիկան կարա բերել, սրա հետ խոսացող կա, դուք չեք նայել Ալիևը սրա հետ, սրա մասին ոնց է խոսում։ Սա կարա ինչ որ պերեգավոր անի։ Ընդհակառակը մեկը պետք է որ սկսի խոսալ, ասենք, արժանապատիվ մարդու անունից, ոչ թե սրա ոտի տակի տրապկա վիճակում։ Նենց որ տղեկ, մի թողեք ձեզ օգտագործեն ձեր իսկ աղբեների, ձեր իսկ սրտացավ ընկերների դեմ, որտեղ չգիտեմ ով ինչ ա, չգիտեմ ով ոնց ա, այնտեղ ինչեր կան, ով կան եւ այո, իմ ժպիտն էլ են գողացել։ Իմ ժպիտը ինձնից գողացողը պետք է պատասխան տա։ Իմ ուրախությունը ինձնից գողացողը պետք է պատասխան տա։ Իմ հայրենիքը ծախողը, իմ հարազատներին, որտեւ այդ երեխեքը մենք մի ազգ ենք, մեր մեջ մի արյուն ա հոսում։ Ձեր երեխեքը, իրանց արյունում ինչ արյուն ա հոսում, նույն արյունը, որ իմը։ Ես իրանց որ ասում եմ, ազգակից որ ասում են, այդ ինչ ա նշանակում։ Հա, կարող ա չեմ տեսել, չեմ ճանաչել։ Բայց ես երդվել եմ, ես հիմա Եռաբլուր էլ չեմ գնում, որտեւ հենց այդ նույն երեխեքի աչքերին չեմ կարողանում նայել, երբ որ այդ երեխեքի սպանդը կազմակերպողը, այդ երեխեքին հանձնողը, այդ երեխեքին գերի տվողը այսօր շարունակում է արյուն թափել հայի, շարունակում է հային հայի դեմ հանել։ Եվ դա պետք է կանգնացվի։ Եվ մի թույլ տվեք, նորից եմ ասում, վերջին անգամ եմ խնդրում, տղեկ ջան, մի թույլ տվեք ձեր ցավը օգտագործել ձեր ցավակիցների դեմ, ձեր ցավը կիսողների դեմ, որտեւ նա գիտի դա մեր թույլ մասն է, գերի եւ զոհված, դրանով մեզ ցավ է պատճառում, որ ինքը իր անձնական վրեժը լուծի այս ազգից, որին ինքը էությամբ ատում է, ատում է, քեզ էլ է ատում, ինձ էլ է ատում, բոլոր հայերին, այս մարդը ատում է, այս մարդն եկել է հայերին Հայաստանը վերածելու իր նախնիների, իր թուրք, չգիտեմ, մոնղոլ, թաթար, չգիտեմ ով են դրանք։ Դավաճան շունշան որդի նեմեստերին հանձնված ովքեր են եղել, այդ ամեն ինչը թույլ տվեք թող գա դատարանով, դատարանով, արդար դատարանով պետք է որոշի, իսկ որպեսզի արդար լինի, դատվողը չպետք է վլաստի լինի։ Այդքան արդար տղա է, թող դուրս գա, ինքը ոնց է, դուրս գա կանգնի դատարանի առաջ, ապացուցի իր արդարությունը, մարդիկ էլ գնան ներողություն խնդրեն։ Բայց դա ընդամենը այդ աթոռը պահում է նրա համար, որ չկանգնի արդար դատարանի առաջ, որտեվ գիտի, քանի էս երկրում դրված օրենք ա եղել, էս քանի տարի ա տենց ա, ով վլաստի ա, նա է ուրեմն որոշողը, արդարն ու անարդարը։ Կուլ մի գնացեք այդ սադրանքներին դրան, ինքը ձեզ օգտագործում է մեր դեմ, որ հենց ձեր նույն երեխեքի խնդիրը ինքը պատանդի նման այդ երեխեքին պահում է, որպեսզի իր աթոռը ապահովի, այդքան բան։